Սպիտակի համայն կապետարանի Facebook-յան էջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին միանալու մասին համայն կապետի և ավականու 6 անդամների անունից արված հայտարարությունից հետո որոշ բնակիչներ բողոքեցին, թե այն չի արտահայտում համայնքի մեծամասնության կարծիքը։ Այսօր մի խումբ քաղաքացիներ հավաքվել էին համայնքապետարանի մուտքի մոտ, հակադարձելով, թե վարչապետի փոխարեն համայնքի ղեկավարը պետք է հրաժարական տա։ Մենք ուղիղ ասում ենք, եթե դու մինչև վերջ պահանջում ես Նիկոլ Փաշինյան հրաժարականը, ժողովրդը քեզնից է պահանջում հրաժարական։ Նիկոլը դավաճան կլինի միայն մի դեպքում, եթե ինքը հրաժարական տա։ Նիկոլը դրանից հետո կլինի դավաճան։ Երկրաճար ժամանակ երկու ուրեխ եմ կորցրել։ Նոյեմբերի 10-ին էլ իմ տղեն որ կիրովական մեկ միլիցայա շրջապատման մեջ հալ է, խիպտ էի չտորագրել Փաշինյանը, որ երկու ուրեխ ես էլ մահանային, քիչ էի կորցրել։ Սպիտակ համայնքի 13 տարվա ղեկավար Գագիկ Սահակյանը լրագրողների հետ զրույցում անհիմն համարեց իրեն ուղված մեղադրանքները, ասաց ինքնանձամբ իր դիրքորոշումն է արտահայտել, թեև իրավունք ուներ նաև հանդես գալու համայնքի անունից։ 3 անգամ վերընտրվել եմ մեր բնակիչների գերակշիռ մեծամասնության քվեով, և նրանք են ինձ տվել այդ մանդատը հանդես գալու բոլորի անունից։ Ես դրա իրավունքը ունեցել եմ, սակայն այդ իրավունքից չեմ օգտվել։ Գագիկ Սահակյանն ու ավականու 13 անդամից 6-ը համայնքապետարանի պաշտոնական էջում հրապարակված հայտարարության մեջ 10 կետ են նշել, որոնք պատճառ են վարչապետի հրաժարականը պահանջելու համար։ Մասնավորապես անհրատես քաղաքականություն, տապալված դիվանագիտություն, պարտված պատերազմ, երկրի վտանգված սահմաններ, ապագայի նկատմամբ հավատի կորուստ և այլն։ Հայտարարության հեղինակները նաև մոտ 13,000 ընտրող ունեցող քաղաքի բնակիչներին կոչ են արել միանալ հրաժարականի պահանջին և ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու նախաձեռնությանը։ Սահակյանն ասում է, դավաճանի պիտակող ղեկավարն անընդունելի է իր համար։ Ինձ եթե նման բան ասեն, ինչ որ մի բանում ասեն դավաճանությունը, ես մի վայրկյան չեմ մնա այս աթորին։ Մի վայրկյան չեմ փորձի մտնել նույնիսկ այս շենք։ Ինձ ասեն ստախոս, գետինը կմտնեմ ես։ Լավ ինքնասիրություն չունես մարդու։ 3 օր առաջ Գագիկ Սահակյանը չդիմավորեց սպիտակ այցելած վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Երկրի ու համայնքի ղեկավարները կես ժամվա տարբերությամբ ծաղիկներ դրեցին երկրաշարժի զոհերի հիշատակի հուշարձանին։ Մինչդեռ հրապարակ եկած սպիտակցիները ջերմ դիմավորեցին վարչապետին, նրան քաջալերով կոչեր արեցին, նշելով, որ աջակցում են իրեն, անգամ հորդորեցին ոչ մի դեպքում հրաժարական չտալ։ Պարոն Փաշինյան, ջոսկի դեղի էլ ցավը տանը։ Պարոն Փաշինյան, ազատության հարցին, թե ինչպես է մեկնաբանում սպիտակցիների ջերմ վերաբերմունքը իր կողմից դավաճան համարվող վարչապետի նկատմամբ, Գագիկ Սահակյանն ասաց. Ես դա ջերմություն չեմ համարում, ես դա համարում եմ, որ մեր երկրի վարչապետին, հա, ասում են ինչ ուզում ես, հա, մեկը քեզ բանասող չի լինի, չէ, ասողը կա և դրանցից մեկը ես եմ։ Սպիտակ համայնքի ղեկավարն ասաց, վարչապետի նկատմամբ իր անվստահությունն առաջացել է դեռ պատերազմից առաջ, երբ ըստ իրեն իշխանությունն անարդյունավետ պայքար մղեց կորոնավիրուսի դեմ։ Սահակյանը հարցազրույցի ամբողջ ընթացքում այդպես էլ դիմակ չկրեց, ասաց բոլորի հետ մաքուր սրտով է շփվում ու կորոնավիրուսով չի հիվանդանում, բայց միաժամանակ մեղադրեց իշխանություններին վիրուսի դեմ պայքարը տապալելու համար։ Ես փոքր երկրում, որ կարելի է շատ ավելի հեշտ անել, որ դմդմփու էինք անում, այդ նույն դմդմփով ասենք մտեք տները, դուրս մի եկեք ընդամենը 15 օր, 15 օր, բայց մենք անում էինք արևի ոչի հարավակ, ում էինք խաբում, լավ, ում էինք խաբում։ Որովհետև ես չեմ հավատում արդեն դրան։ Չեմ հավատում այդ դիմակ կրելը, որ կարող է ինձ օգնի։ Գործող համայնքապետի լիազորությունները կավարտվեն հաջորդ տարվա գարնանը։ 3 անգամ վերընտրված հանրապետական Գագիկ Սահակյանը նախատեսում է մասնակցել նաև հաջորդ ընտրություններին։